VM Radio. Nranțamaș, of care pentru men. Հայկական վանքեր եւ սրբատեղիներ։ Հարգելուն կնդիրներ, հայկական վանքեր եւ սրբատեղիներ շարքից այսօր ձեզ կպատմենք Վահանավանքի մասին։ Վահանավանքը գտնվում է Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզում, Կապան քաղաքից հարավ արևմուտք, Տիգրանասարի լանջին։ Վանքը հիմնադրել է Սյունյաց նահանգի Բախք գավառի գահակալ իշխան Ձաքիկի որդի Վահանը։ Նրա անունով էլ կոչվել է Վանքը։ Վահան իշխանը կառուցել է գլխավոր եկեղեցին Սուրբ Գրիգորը, որի շինարարությունն ավարտվել է 911 թվականին։ Այն մեկ զույգ մույթերով գմբեթավոր դահլիճ է, ճակատները հայկական խորշերով և կառուցված է սրբատաշ բազալտից։ Արևմուտքից կից Գավիթը կառուցել է Վահանավանքի վանահայր և Սյունյաց մետրոպոլիտ Վահան եպիսկոպոսը 11-րդ դարի կեսին։ 1046 թվականին իշխանած իշխան Գրիգորը, ապագա Սյունյաց թագավոր Գրիգոր առաջինը, ըստ շինարարական արձանագրության վերակառուցել է Վահանավանքի գլխավոր եկեղեցին, սրահը և Գավիթը։ Վանական համալիրի հարավային կողմում Մուտքի թաղի վրա բարձրանում է 1086 թվականին Սյունյաց թագուհի Շահանդուղթ երկրորդի և նրա քույր Կատայի կառուցած երկհարկ փոքրիկ թաղածած եկեղեցին, որը հյուսիսից և արևելքից ունի սյունազարդ պատշգամբ։ Առաջին հարկում դարպասի կողքին փոքրիկ դամբարան է։ Վահանավանքը ունեցել է մոտ 100 միաբան, կից գործել է վանական դպրոցը, որտեղ ուսանելու են եկել Սյունիքի շարգավառներից։ Դպրոցի սաներից է եղել նաև ապագա կաթողիկոս Վահան առաջին Սյունեցին։ Ըստ վիմագիր արձանագրության, Վահանավանքի տարածքում եղել է ևս երկու եկեղեցի՝ Սուրբ Հարություն և Սուրբ Սիոն։ Վահանավանքը ունեցել է խոշոր կալվածքներ, սեփական գյուղեր, հանդեր ու արոտավայրեր։ Վահանավանքը հայտնի է նաև որպես դամբարանատուն։ Այստեղ են գտնվում Վահան իշխանի, Սահակ Սևադա երկրորդի, Սոփի թագուհու, իշխանած իշխան Աշոտի, նրա թագակիր որդիներ Սմբատ երկրորդի և Գրիգոր առաջինի, վաճագան իշխանի մայր Խուշուշի գերեզմանները։ 1966 թվականից Վահանավանքում կատարվում են պեղումներ, իսկ 1978 թվականից վերականգնման աշխատանքներ։ Հարգելյուն կնդիրներ, հայկական վանքեր և սրբատեղիներ շարքից այսօր մենք ձեզ կպատմենք Խոտակերած վանքի մասին։ Խոտակերած վանքը, որն ունի մեկ այլ անվանում ևս, Քարկոփի վանք, գտնվել է Հայաստանի Հանրապետության Վայոց ձորի մարզի Խաչիկ գյուղի մոտ բարձրադիր վայրում։ Ըստ պատմիչ Ստեփանոս արքեպիսկոպոս Օրբելյանի, 9-րդ դարի վերջին Սյունյաց Աշոտ իշխանը Հովհաննես եպիսկոպոսի հորդորով հիմնովին վերակառուցել է Խոտակերած վանքի եկեղեցին, որը հայտնի էր իր հռչակավոր Խոտակերած Սուրբ նշանով, վերահաստատել վանքը, այնտեղ հավաքել շրջակայքի բուսակեր, խոտակեր ճգնավորներին և Խոտակերած վանքին որպես կալվածք նվիրել Արաստամուղ գյուղը։ 11-րդ դարի սկզբին Աշոտ իշխանը մահացել է, Սաստիկ երկրաշարժից քանդվել է Խոտակերած վանքի եկեղեցին և Աշոտի այրին Շուշան իշխանուհին, ամուսնու հիշատակին 910 թվականին վերստին կառուցել է վանքի եկեղեցին արևմուտքից կից թաղածածկ գավթով։ Աստվածածնին նվիրված եկեղեցուոցմանը ներկա է եղել կաթողիկոս Հովհաննես 5-րդ դրասխանակերտցին։ Կոպտատաշ բազալտով կառուցված եկեղեցին, որն այժմ կիսավեր է, ունի ներսից խաչաձև, չորս անկյուններում ավանդատներով,
Արտակոստ Ուղղանկյուն գմբեթավոր հորինվածք, որը Սյունիքի ճարտարապետների ավանդն է հայկական եկեղեցիների այս տիպի ստեղծման գործում։ 13-րդ դարի կեսին Խոտակերած վանքը նորոգել է Սյունյաց իշխանած իշխան սմբատը։ 1300 թվականին իշխան Էաչի Պրոշյանը Խոտակերած Սուրբ նշանի համար պատրաստել է տվել արծաթե բարձրարվեստ և նրբաճաշակ դրվագումով պահարան, որի երեսին վերևում քանդակված են քարակերպներով շրջապատված գահին նստած Քրիստոսը և նրա երկու կողմերում հրեշտակներ։ Դռնակների վրա աջից պատկերված է Գրիգոր Լուսավորիչը, ձախից Հովհաննես Մկրտիչը, իսկ կողքերին Աստվածածինը և Հովհաննես Ավետարանիչը։ Ներսում քանդակված են ձախից Պողոս և աջից Պետրոս առաքյալները, կենտրոնում Էաչի Պրոշյանի կիսանդրին։ Դռնակների ներսերեսին պատկերված են աջից Գաբրիել, ձախից Միքայել հրեշտակապետները։ Թանկարժեք քարերով զարդարված խաչի ոսկեզոծ դաշտը ծածկված է արմավենիների նրբագեղ քանդակներով։ Խոտակերած Սուրբ նշանի պահարանը հայկական միջնադարյան կիրառական արվեստի գլուխգործոցներից է, որն այժմ գտնվում է Էջմիածնում։ Եթերում էր հայկական վանքեր և սրբատեղիներ հաղորդաշարի հերթական թողարկումը, կարդաց Սարգիս Նաջարյանը։Կոմիտաս, ժողովրդական երգերի խմբերքային մշակումներ, կատարում է Հովեր կամերային երգչախումբը, խմբավար Սոնա Հովանիսյան։ Oh, no.
Ընչեցին Կոմիտասի ժողովրդական երգերի խմբերքային մշակումները, կատարեց Հովեր կամերային երգչախումբը, խմբավար Սոնա Հովանիսյան։ Ալեքսանդր Հարությունյան, Սիմֆոնիետա, կատարում է Հայաստանի պետական կամերային նվագախումբը, դիրիժոր Արամ Ղարաբեկյան։
Հնչեց Ալեքսանդր Հարությունյանի Սիմֆոնիետան Հայաստանի պետական կամերային նվագախմբի կատարմամբ դիրիժոր Արամ Ղարաբեկյան։ Վեմ ռադիո 91.1 Նրանց համար, ովքեր փնտրում են։